ոչ ասել, պետք է ոչ թե միայն բարերով ասել ոչ, այլ գործողություններով, որը որ տանում է շրջանցելուն, հա, դեռահասի տարիքում շատ իրեն հետաքրքիր է իր սեռական հասունացման փուլը, ծխելու փուլը, ծխախոտի հետ առնչվելու փուլը, հա, չեմ ուզում ասել թմրամիջոցների հետ, ալկոհոլի հետ, բայց տանում են դրան այդ ամենը։ Եվ եթե երեխային, այսօր եկեք ընդունենք, եթե մեծին էլ, որ ասենք, մի բան չի կարելի անել, ինքը ամեն ինչ կանի, որ դա կարելի դառնա։ Չի կարելի ասել, ընդհանրապես չի կարելի։ Պիտի այնպես անել, որ երեխան չկենտրոնանա դրա վրա։ Կարելի է, ասենք, ծխելու վերաբերյալ ենթադրենք։ Դեռահասների շրջանում շատ կան տղաներ, որոնք փորձում են ինքնահաստատվել, եւ այդ ինքնահաստատման արդյունքում մտածում են, որ եթե իրենք ծխեն, դրանով ցույց կտան, որ իրենք մեկ քայլ մեծացել են, այսինքն ինքնուրույն որոշում կայացրեցին եւ արեցին դա։ Շատերին նույնիսկ դա հաճելի չի, բայց ուզում են շրջապատին ինչ-որ մի բան ապացուցելու համար գնալ այդ քայլին։ Ոչ թե պետք է ասել չի կարելի, չանես նման բան, կպատժեմ քեզ, հա, այլ կարելի է ուղղակի հետաքրքիր ֆիլմեր կան դրան մասին, դրան կարող է աջակցել դպրոցը, դպրոցի հոգեբանը, որը որ պետք է պարբերաբար նմանատիպ նյութեր ներկայացնի երեխաներին քննարկման։ Եթե նմանատիպ զրույցներ, ինչու՞ չէ բանավեճեր, ինչու՞ չէ տեսաֆիլմերի դիտում եւ քննարկում, հաճախակի կազմակերպվեն, այդ ոչը ավտոմատ կերպով երեխայի կյանք է մտնում, առանց պարտադրելու է դա մտնում երեխայի կյանք, ինքը արդեն սկսում է հասկանալ եւ դրա հետ արդեն հաշվի նստել։ Սա այն տարիքն է, որտեղ դու պիտի կարողանաս ճիշտ ձևով պահել քո երեխային։ Եթե փոքրիկ սայթակում եղավ, երեխան կգնի այնպիսի շրջապատ, որտեղից հանելը արդեն շատ ավելի դժվար կլինի եւ կխեղաթյուրվի երեխայի կյանքը։